Օրեր առաջ, երևի մեկ շաբաթ առաջ Պաշտպանության նախարարությունում ժողով հանդիպում էր եղել, որի խորագիրը ըստ պաշտոնական հաղորդագրության դա արատավոր բարքերի, ինքնասպանություն, ինքնախեղումների դեմ պայքարներ եւ հրավիրվել էին մեր գնդերեց սարկավագները, քահանաներից որևէ մեկը ներկա չէր եղել։ Ցավի սիրտ պիտի նշեմ, որ այդ հանդիպման մասին որևէ կերպ չէր տեղեկացվել նաև հոգևոր առաջնորդին, հայր Մովսեսը իմ տվյալներով, իմ ինֆորմացիայով տեղեկություն չէր ունեցել, որ սարկավագները պիտի գան, բայց իրականության մեջ այլ ֆորմատի հանդիպում էր եղել, դրան մասնակցել էր նաև Պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբ պետը եւ խորագիրը չէր համապատասխանել այն բովանդակությանը, որ այդ զրույցը տեղի էր ունեցել եւ սարկավագներին ոչ ուղղակի ձևով, այսպես փորձել էին հարցախույզի տեսքով իրենց մոտեցումը դիրքորոշումը իմանալ այս ճակերտավոր բարենորոգչական շարժումին։ Վստահաբար մեր տղաները հակադարձել էին շատ եկեղեցականին վայել եւ ուխտապահ եկեղեցականին վայել ձևով, այնուհետև իմ իմացած տվյալներով առանձնակի եւ առանձին հանդիպումներ էր եղել տղաների հետ, փոխնախարարի հետ, որտեղ ուղղակի հարցը տրվել էր, դուք ինչ դիրքորոշում ունեք, միանում եք արդյոք թե ոչ, էլի տղաները բան էին արել։ Դրանից հետո, դրանից առաջ էլ նաեւ զորամասեր տարբեր բարձրաստիճան զինվորականներ այցելելով փորձել էին կրկին անգամ տարբեր միջոցներով ճնշել գնդերեսների դիրքորոշումը, տեղեր են եղել, որ նույնիսկ ճնշումներ էր եղել հոգեբանական, թույլ չէին տվել նույնիսկ կապ հաստատել հոգևոր առաջնորդի հետ, երբեմն նաև եղել էին դեպքեր, որ թյուր ինֆորմացիա էին տարածել, որ ձեր հոգևոր առաջնորդը տեղյակ է, ինքն էլ համաձայն է, բայց իրականության մեջ այդպիսի բան չէր եղել։ Դրան հետևեց արդեն այս սպասված, գոնե ինձ համար սպասված ելքը եւ գիտենք, որ փետրվարի 1-ով Պաշտպանության նախարարի հրամանով լուծարվում է Հայաստան Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդությունը, որ երկար տարիներ արդեն համարյա 3 տասնամյակ է հասնում, որ իր ծառայությունը բերում էր զինված ուժերում։ Ինչու պիտի դա սպասված լինել, բանակը քաղաքական կառույց չի եւ քաղաքական կողմնորոշումների վայր չի, բանակը կարծես թե պետք է զերծ մնա ամեն տեսակ Մենք խոսում ենք դասական ընկալման մասին, բայց փորձը ցույց տվեց, որ բանակը կամովին կամ ակամա խառնեցին քաղաքականությանը, ես չճշտված տվյալներ չեմ ասում, բարձրաստիճան զինվորականներ, ովքեր ունեին այլ գործառույթ, լծված էին այդ քարոզչությունը իրականացնելու բանակում, մանավանդ գնդերեսների շրջանում։ Ես չգիտեմ զինվորականների հետ իրենք ինչպես են հանդիպել կամ հանդիպել են, չեն հանդիպել իրենց կարծիքը իմանալու համար, բայց վստահաբար գնդերեսների հետ հանդիպել են եւ ուղիղ հարցը եղել է, որ դուք միանում եք այս շարժմանը, ինձ էլ նույն հարցը տվել են, իհարկե ոչ բարձրաստիճան, այլ որտեղ որ ես ծառայում եի, տվյալ զորամասի հրամանատարը, ես ասաց ուղիղ հարցը տալիս եմ վարչապետի այս ծրագրին միանում եք, թե չէ, որտեղ պահանջը դա էր եղել, հստակ ճշտել, կոնկրետ հարց, միանում եք, թե չէ, ես վստահաբար ասացի, որ չեմ կարող ուխտադրուժ լինել, այն երթումը, որ ես տվել եմ որպես հոգևորական իջման սուրբ սեղանի առաջ, դա ցմահ է, ցկյանս է եւ ես հավատարիմ եմ իմ երթմանը եւ հավատարիմ եմ եկեղեցու նվիրապետական աստիճանի վեհափառ հայրապետին։ Այդ բարենորոգչությունը ֆարս է, բարենորոգչությունը այդպես չի արվում, եկեղեցին միշտ էլ իր բարենորոգչական ծրագրերը իրագործում է եւ իրագործել է դարերի ընթացքում։